հայրենիները նոր վլոգի սկիզբն եմ ազդարարում, ինչպես տեսնում եք դրսում եմ եւ հիմա գնում ենք պստոյին երկու ամառային շոր առնենք հատկ տուր։ Ինքը շատ դժգոհ է այսօր, չգիտեմ ինչի, ամեն ինչից։ Ես մեր ներքև մի հատ վայկիկի կա։ Գնանք այնտեղ, մի քանի բան այսօր կառնենք, մնացածը հետո։ Հա բալ, ուզում ես քո համար շոր առնենք։ Չես ուզում շոր։ Բարսավիրանոց ա ուզում գնա, բայց որ գնում ենք, ձենը կցում ա գլուխը։ Դու որ օրվա Բարսավիրանոց։ Վերադարձանք տուն ու իրականում գնել ենք ընդամենը մի բան, որովհետև տղաս ահա որ կատաղած էր, անընդհատ լացեր ընում, ամեն ինչ, այսպես ասած, կապրիզի էր վերածում, դրա համար մի հատ վերջ կարողացան գնել, Վայկիկի չհասանք, մի հատ լավ խանութ կա, էլ մինի 20 ունի։ Վայկիկին համարժեք ա ինքը գնային առումով, այդտեղից գնացինք մենակ ես, մնացածը ես քանի ժամանակներում կգնանք Ռասիայի Վայկիկի, այնտեղից նորմալ կառնենք։ Ոնց տեսնում եք, ես նորից դրսում եմ, եկել եմ տղայիս հետ իմ երկու բան առնեմ։ Մտել եմ Վայկիկի եւ հաջողացել եմ գնամ տուն, անպայման ձեզ ցույց կտամ։ Խոստացել էի, որ ձեզ ցույց կտամ, ինչ գնեցի Վայկիկիս քիչ առաջ։ Այսպիսի մի հատ հավես վերխ ամառային, փոչիկն այն շատ դուր եկել առանձնացած։ Այսպիսի վերխ, էլի շատ սենց ամառային գունավոր, սիրուն ռոզվի է կադրում, ավելի կարմիր այլևում, իրականում վարդագույնա եւ շորտ։ Այս քանին իրար հետ եկեք, գիտեմ որ հետաքրքրում է շատերին, գնային առումով, ինչպիսին է, եկեք նայենք։ Ընդամենը վճարել եմ 12,970 դրամ, 3,000-ական վերխերն են կարծեմ, հա, ասեք նայեմ ասեմ, ուրեմն 2,990-ական վերխերն է, 6,990 զզվում եմ այդ 990-ներից, այս շորտիկն է, ինչ շատ է, դուր եկել պստոյին նույնպես, մանավանդ այս գիտը, դուր ա եկե։ Գիտա։ Հա, բարով մաշես։ Այսօր ամսի 6-ն է, եւ ինչպես տեսնում եք, ես հագնվել եմ, որովհետեւ պատրաստվում եմ գնալ Քրոջտում հյուր։ Տղաս նույնպես պատրաստ է, իրեն հագցրել եմ այն շորերը, որ երեք են գնել, ու ինքը իրանից կողք մանակայից։ Արդեն սկսել այն ահավոր տապերը, որ տնից ուղակի դուրս գալու չի, բայց ճանապարհը մի կերպ կդիմանանք ու կհասնենք այնտեղ, որ ծառի շատ կան, ավելի հովա։ Հա բալես։ Երեք հասցրեցի, նաև մանիկյուր կսեցի, վաղուց չի հասցնում, ավելի ճիշտ հավես չունեի, բայց եղունները սաղ կոտրատվում են, դրա պատճառով կսեցի, որ փրկեմ եղունգներս։ Հիմա ես ցույց տամ, տեսնեք ինչով զբաղված էս փոքրը։ Ինչ ես անում։ Մի հատ կպտտվես, նայենք սիրուն ես թե չէ։ Կպտտվես նայի մաման։ Օպա ճմու։ Տեսնենք սիրուն ես, ազում ա քեզ շորերը։ Շատ սիրուն ես, շատ։ Ապրիմ տղան։ Զա պապան գա ու շարժվենք, հա քաղցր։ Հա։ Չի խոսում հետս։ Գնում ենք։ Արդեն շոք է, չես սկսել բոլ։ Շոք։ Ինչ ես խեղդում։ Հացիկու, միսիկու։ Հացիկու, միսիկու, ճաշիկու։ Ոքե, հետո կվերցնեմ այս հացիկով, ծրիով։ Հաց գերանք, հիմա սուրճ եմ պատրաստում։ Այսօր են մյուս քույրս չի եկել, մենք երկուսով ենք, ինչ-որ մեկը պաղպաղար գողացավ և բռնվել ճանապարհից։ Կույրս ու տղաս ընդեղ հոտել մեջ նստած, քաղաքից դուրսի հաճույքներն են վայելում։ Մենք էլ առաջին մեջ շոք գազի մոտ կանգնած ենք, սպասում եմ։ Նվեր եմ ստացել տղայիս կողմ, սիրում կնի, չէ՞ խո։ Մայ ասում եմ խոր, բոլորի անները խառնում, խորենին ասում եմ հրաչ, հրաչին խորեն, սիրունը։ Բաբջկա, թրա, բաբջկա ենք բռնել։ Բաբուգաշ, այդ քո անձնական բաբուշկան է, հա, բաբուշկային է, բաբուշկա, բաբկա կամ բաբուշկա, թե գնա այսա նորը կբռնեք, գնա։ Բաբուչեք, գրիբուչեք, նաշոլ, նաշոլ,
Ես գրիբի անունը ինչա? Մուխա, միշտ մուխա մոր ասում։ Մուխա մոր։ Վերցնել պետք չի։ Եթե պլախույ գրիբ։ Ня. А это пшот Երևնի։ Да. Ես թուշը տել ուտելու թուշ։ Ավտոն ջղայնանում է։ Ինչի է ջղայնանում բայց։ Հա։ Բայ։ Ավտոն ջղայնանում է։ Նու ոտ։ Ավտոն ջղայնանում է։ Ինչի է ջղայնանում։ Կարող է չարություն է սարը։ Ոզամ։ Չի կողնոշվում իմ, ոնց ասի, որ ուզման։ Ավտոն շուկը ջղայնանա, ատար։ Հապայ պեսա։ Ասա դելա, պակա, կսպասեք։ Հրայր հոպայ, էտ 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 հրայր հոպայ։ Ռույլը ուլ ավտոյի, որ կա։ Մեջ է ավտոյի։ Մեջ է ավտոյի։ Այս բասա։ Բացա դուրը։ Ուզում ես պակեմ դուրը, նստում է քիչի միատ է։ Հրայմ, ուր ես։ Ուր ես։ Ջանը։ Երջան կացրա։ Եաստ ես դուրս ագալի, նստումա միյուսը, հետո միյուսը, հետո նոյս հետագալի ես։ Չիկ։ Ուրեմն, իսոր մերտը հյուրայք էր Ալյունան, ու մենք ավուկադոյի մոտում, Ալյունայի մոտ միտ կղացավ, որ նկարի, ոնց եմ ես Ռուսները մեծամասամբ խելագարվում են ավոկադոյի համար ու միշտ նախաճաշին օգտագործում են։ Հիմա եկեք մեր փորձով մի հատ հասկանանք, ինչ ֆրուկտ է ավոկադոն վերջապես։ Ես չգիտեմ ճիշտ եմ իրան հիմա կլպում, թե չպետք է կլպել, թե ինչ, բայց պետք է կլպել կարծում եմ։ Ռուսները մոտ շատ են նպատել, որ դում են հացով ու սաղմոն, հա, ցկան է տեսակը։ Ես դուր ասում մի քիչ զզվում եմ, չգիտեմ ինչ ոնց էստվա շատ զզվել է, որ դու էլ ես չէ ուտում, համովա, խոտ, խորի գիտեն գիտեն։ Ես ոչ ինչ եմ գործել եմ, գիտեք մի՞, ոնց որ բում կաբաչկի ունի, ընդհավորում։ Ես գիտեմ, որ ինք շատ-շատ օգտակար հատկություններ, լիքը օգտակար վիտամիններ, միկրոէլեմենտներ, հանում դրակ աղով են, ու կարող ավելես ես դիտեր կախոս, աղ են անում, ինչում հացի մեջ են բնում, կստաց են հացերից կա, կարս մի հատ աղով փորձես, որի պես տեղ վատա, ու խոտքով ես չում կարելի, մեկ են մանգոյ, փորձում մանգո շատ եմ կերել, մանգո, չգիտեմ, կարծում եմ բոլորդ կերել եք, ովքեր չեն կերել, նկարագրեմ մի քիչ գազարի անիման, որ մի քիչ թթված գազար ու մի քիչ տպտպացնող բան ունի իր մեջ, ոնց որ ինչ-որ թելիկներ լինեն, բայց ավելի համովա քան ավոկադոն հաստատ, չէ՞։ Մանավանդ եթե հաստատա։ Այսօր մի գուցե քույրերս կան հյուր, եթե իրենք չգան, ես ամուսինս կգնանք նվեր ընտրելու մեր ընկերոջ համար, Ալյունայի, ու դուք գիտեք մեր ուղիղեթերներից, շուտով իր ծննդյանում է, և այդ հաջորդի գործով դիս բաղում երկուսից մեկը տեսնենք ոնց կընթանա, եթե կարողանան գալ այսօր, իրենք էլ գործեր ունեն, ուրեմն կմնա դա մեկ ուրիշ օր, իսկ եթե ոչ կգնանք նվեր ընտրել միասին։ Ճաշի ժամն է, ոսպ եմ սովորական սարքել, սոխարածով, և տավարի միս խաշել էի, մտակացնեմ, ջուրը քամեմ ու ջուր սոխարածով մի բան կսարքեմ երևի կամ հենց այսպես ուղակի ես մենք սիրում ենք խաշած սովորական միս նայվել ինչ-որ կրուբաների հետ։ Մենք դրսում ենք ինչպես լինում ենք ու
գնացել էինք նվեր ընտրելու, որտեղ քույրերս այսօր չեկան, հարմար չստացվեց մոտքան, բայց չեմ ասի ինչ ենք ընտրել, որպեսզի Ալոնան չնա ինքը հետևում ամեզ YouTube-ում, այնպես որ ծնունդի օրը կիմանաս Լենիչկա։ Հա բալա։ Հա։ Հա, դու գնան։ Ինչպես մի զբոսկո հա։ Բայց Կամիլա։ Հիմա գնում ենք City միասին։ Դե բոլորին ասա հաջողություն ու այսքանով ավարտենք բլոգը։ Հաջողություն, ինքնի դավորնինքիա։ Սպասեք նոր բլոգների եւ այս փոքրիկ բլոգով հուսամ սուրճ կկարողանաք խմել։